Ողջույն բոլորին, այս տեսանյութում հաջորդ շաբաթվա կանխատեսումն է նոյեմբերի 3-ից մինչև 9 ընկած ժամանակահատվածի համար։ Հնարավոր է նաև տեսանյութը մի փոքր երկարի, որովհետև մի քանի ոլորտ եմ որոշել մտցնել, որպեսզի ովքեր որ ունեն եւ երեխաներ եւ ուսման հետ կապված հարցեր, որ իմանան թե ինչ է իրենց սպասվում։ Դե գնանք էլի անձնական ոլորտը, բնականաբար, ֆինանսներ, աշխատանք, առողջություն եւ երկու ոլորտ նաեւ կավելանա։ Եթե ինչ-որ ոլորտներ կան, որոնք հետաքրքրում են ձեզ, կարող եք ասել, մյուս շաբաթների մեջ կարող եմ նաեւ դա ավելացնել։ Այսքանը եւ գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին նոյեմբերի 3-ից 9 ընդհանուր ֆոնը, ինչի վրա մարդը պետք է կենտրոնանա, ինչ պետք է անի։ Դե հաջողություն է ձեզ սպասվում, այս քարտով յուրաքանչյուր բան, որ դուք կանեք այս շաբաթվա ընթացքում, ձեզ միմիայն հաջողություն է սպասվում։ Խոյերի անձնական կյանքը, աշխատանք, ֆինանսներ, առողջություն, ուսման հետ կապված հարցեր եւ երեխաների։ Մի քիչ հակառակն ընկավ։ Ընդհանուր ֆոնը դա հաջողությունն է, ինչ էլ որ լինի, ի վերջո այստեղ շատ բաներ կան, որ անհանգստացնում են ձեզ, ի վերջո դա հաջողություն կլինի ձեզ համար։ Ընտանիքում մի քիչ ուշադիր եղեք, որովհետև կարող եք վիճել դիմացինի հետ կամ հանել դիմացինին ձեր կյանքից։ Լինի դա զույգ, լինի դա ամուսին, կին, այստեղ շատ ուշադիր եղեք։ Միգուցե նաև փոխում եք ձեր հարաբերությունների этаպը։ Արդեն ուրիշ ձև կսկսեք իրար հետ շփվել, ուրիշ ձև նայել ինչ-որ մի հարցի, միգուցե ինչ-որ մի հարց դնեք մի կողմ եւ հանեք դա ձեր կյանքից եւ արդեն ուրիշ կերպ վերաբերվեք դրան։ Աշխատանքում նույնպես անհանգստություններ բավականին շատ կան եւ ընտանեկան այդ իրավիճակը կարող է տեղափոխվել աշխատանք եւ աշխատանքում էլ այնտեղ կարող է բորբոքված լինեք։ Բայց պետք է հիշեք, որ ամեն ինչը ի վերջո հաջողությամբ կանցնի, պետք չի ինչ-որ անհանգստանալ այդ թեմայի վերաբերյալ։ Նաեւ դե դա կոմ ներսում վեճ է, ներսում բորբոքված վիճակ է, աշխատանքի վայրում, բիզնեսում, միգուցե խառնեք, միգուցե նաև բորբոքված վիճակը ոչ թե անհանգստությունն է, այլ կարող է ամանորի հետ է կապված եւ այդպես խառնեք, լարված, որ սա անեք, նա անեք, որ ամեն ինչ հասցնեք։ Ֆինանսների հետ կապված գումարներ կարող են գալ, օրինակ ծրարով, նաև կարող է ինչ-որ պայմանագիր կնքել, գումար ստանալ, գումար վերցնել, նաև տեղեկատվություն կլսեք ֆինանսների հետ կապված։ Եթե առիթ ունեք, ապա ծրարեք, կամ ծրարով գումար տալ դիմացինին կամ ծրարով գումար վերցնել դիմացինից, դե նվեր, որպես այդպես նաև։ Տուն եք գնել, ինչ-որ մի բան է պայմանագիր եք կնքում, ոնց որ գումար տվեցիք եւ այդպես, նաև բանկում, սա կարող վարկ է եւ այլն։ Առողջության հետ կապված բացարձակապես այստեղ խնդիրներ գոյություն չունեն, այնպես որ եթե վատ եք ձեզ զգում, հիմա գլավանա կամ ինչ կարգավորվի։ Ուսման հետ կապված, ովքեր որ սովորում են, ապա կարող է հետաքրքրությունը կորել այդ սովորելու, այդ ամենայն դեպս այս շաբաթ չեք ցանկանա այդքան սովորել։ Կամ նաև այնտեղ ինչ-որ գնահատականներին ուշադիր եղեք, որպեսզի չիշնի։ Իսկ երեխաները այստեղ ցանկանում եք միգուցե երեխաներին տակ ուսման, իրենց մոտ ոչ թե գաղտնիք կբացահայտվի, կարող է ինչ-որ բան եք իմանում ձեր երեխաների հետ կապված, օրինակ որ սիրահարվել են, ուզում են ամուսնանալ եւ այլն, ոմանք էլ այստեղ կարող է երեխաներին տան ուղակի կրկնակի սովորելու, կամ ինչ-որ մի բան կողքից սովորելու, եղունգներ եւ այլն, ինչ որ հիմա նորաձև է, կարող է սովորեն երեխաները։ Եվ իրենց մոտ կարող է, եթե մեծ են երեխաները, իրենց մոտ կարող է փոխվել,
կյանքի էտապը իրենք էլ հենց անմիջապես իրենց ամեն ինչ փոխեն իրենց մոտ եւ ուրիշ ձև սկսեն ապրել ոնց որ գրքի էջը շուռ տան եւ ապրեն արդեն ուրիշ կերպ այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում գնանք ցուլերին Ինչ է սպասվում ցուլերին նոյեմբերի 3-ից 9 ընդհանուր ֆոնը Հաջողություն է սա, նոր դռներ են բացվում ձեր առջև, նոր հնարավորություններ են, նոր ինչ-որ մի բան է, մարդիկ կարող են լինել, փակ են դռները, մարդիկ կարող են լինել, ովքեր կբացեն դուռը Տեսնենք, անձնական կյանքը ցուլերի Այստեղ ուրեմն անձնական հարաբերություններն ոչ է գաղտնիք կարող է բացահայտվել, ինչ-որ մի բան կարող եք իմանալ ձեր երկրորդ կեսի մասին Նաև սա գրքի էջը փոխելն է, կարող է հարաբերությունները փոխեք մեկ այլ էտապ կամ մեկ այլ բան սկսի ձեզ մոտ, մեկ այլ նոր հետաքրքրություն սկսի ձեզ մոտ Կարող եք սովորել նաև ընտանիքից ոչ մեկը կարող է սկսել սովորել կամ դուք ինքներդ սովորեք, գուցե աշխատանքին դա կարող է վերաբերվել կամ ինչ-որ մի բանի Եվ աշխատանքի հետ կապված բավականին ոգևորված կլինեք, հնարավոր է գործերը առաջ տանեք, այդպես ճանապարհներին լինեք նաև անընդհատ, գուցե բիզնես ունեք, բիզնեսի հետ կապված անընդհատ ճանապարհին գնում եք այստեղ այնտեղ Եվ բավականին մարդը առաջ է գնում սա, դե կարիերայի բարձրացում չի, բայց առաջ խաղացում է նաև Եթե նայենք այս քարտի հետ, բնականաբար մարդը ոգևորված առաջ է գնում Ավելի հավեսով կանեք ձեր գործը, եթե բիզնես ունեք, ավելի հավեսով կանեք դա Աշխատանքի վայրից ոչ է տեղեկատվություն կլսեք, գուցե ինչ-որ փաստաթուղթ է, ինչ-որ բան է այնտեղ կարող է տալիս են, պետք է ստորագրեք Նաև ինչ-որ նորություններ են, եթե դուք ռեզյումե եք տվել և սպասում եք, որ պատասխանին, հնարավոր է պատասխանը ստանաք Ֆինանսների հետ կապված մի փոքր խոչընդոտներ կան, կարելի ասել, ինքը սկզբում է խոչընդոտ, հետո արդեն ամեն ինչը կարգավորվում է, այնպես որ ներդրումներ կատարելուց մի փոքր ուշադիր եղեք, որպեսզի արագ չանեք ամեն ինչը և սխալվեք, դրա համար Ուշադիր եղեք, այստեղ գումարը վերցնելուց, գումարը տալուց, գուցե ինչ-որ բաներ եք, ուզում եք գումար վերցնել ինչ-որ մեկից, դեռևս չի ստացվում, հետո կստացվի, ոնց որ սկիզբը ոնց որ դժվար է Ինչ-որ մի բան պետք է անեք, էլի դեռ չի ստացվում, հետո նորից կստացվի, այդպես Կամ ուզում եք գնեք, ինչ-որ մի բան, այդ պահին չկա այդ ապրանքը կարող է Եվ հետո նոր գալիս է, հետո ոնց որ կարողանաք նորից գնել այդ ապրանքը կամ վաճառել նույնպես, դժվարանում եք սկզբում վաճառել, հետո նոր կարգավորվում է Առողջության հետ կապված այստեղ պետք է ուշադրություն դարձնեք ամենայն դեպս ձեր առողջությանը, հատկապես եթե վիճում եք ինչ-որ մարդկանց հետ, եթե մի քիչ շատ եք վիճում, ինչ-որ ստրեսային վիճակ կարող է լինել, դեպրեսիվ վիճակ կարող է լինել Երեխաների հետ կապված, չէ, ուսման հետ կապված, այստեղ ոմանք կարող են ավարտել որևիցե ուսում կամ ի վերջո ասեք, չէ, սա այլևս չեմ սովորում, ուզում եմ մեկ այլ բանի անցնել Ոնց որ դա թողեք, որովհետև զգաք, որ դա ձերը չի, անցնեք ուրիշ բանի Ինչ-որ մի բան է փոխվելու ձեզ մոտ ուսման Կամ կարող է առաջ հետաքրքրություն չկար, դա է վերանում, հիմա ավելի է հետաքրքրանում ձեր դասերը կամ հակառակը Հետո արդեն հիմա չի հետաքրքրում Եվ դրա համար էլ կարող է որոշում եք նաև փոխել ֆակուլտետը, փոխել ինչ-որ, եթե դա ձեզ դուր չի գալիս Եթե փոխացիք, վերջ, այլևս այդ մասնագիտությանը չեք անդրադառնա Երեխաների հետ կապված իրենց մոտ կարող է ճակատագրական ոչ մի բան փոփոխություն լինել, նաև ինչ-որ մի պահ է դժվարություններ կամ երեխաների հետ հարաբերություններում կամ միգուցե իրենց մոտ է որևիցե ինչ-որ դժվարություններ այս պահին
Նաև դա ճակատագրական դա կարող է լինել հանդիպում իրանց մոտ, սիրահարվածություն եւ այլն նման ինչ-որ հարցեր եւ կարող է իրանց որ դժվարություն կան դուք եք, ոնց որ այդ հոգսը վերցել ձեզ վրա եւ իրենց օգնում է, իրենց դժվարությունները վերցել եք ձեզ վրա։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին նոյեմբերի 3-ից 9։ Ուսմամբ կզբաղվեք, գիտելիքներով կզբաղվեք, նաև սա գաղտնիք է, որը կարող է բացահայտվել, ինչ-որ մի բան է, գուցե ցույց տա, որ ոլորտում է այդ գաղտնիքը բացահայտվում, նաև ինչ-որ մի բան կփոխեք ձեր կյանքում, կասեք այլևս այսպես չեմ ապրում, վերջ փոխում եմ այսպես։ Տեսնենք անձնական կյանքը, տեսնում եք անձնական կյանքում խնդիրներ կան եւ ինչ-որ անձնական կյանքում է այստեղ ինչ-որ խնդիր եւ դրա համար երևի թե ինչ-որ մի բան եք որոշում, որ պետք է հանեք ձեզ մոտից, փոխեք կյանքի էտապը։ Սա 3 երեսանիություն է։ Եթե նոր եք ծանոթացել, ապա պետք է հասկանաք, որ ինքը այդքան էլ լավ մտադրություններ չունի ձեր նկատմամբ եւ այդքան էլ մաքուր չի։ Իր մտադրությունները տանը կամ ինչ որ մարդիկ կարող է եկեղեցանիություն են անում, ինչ որ մի բան ստանալու համար, ինչ որ մի բան անելու համար։ Հարաբերությունները ընտանեկան եւ սիրային մի փոքր մաքուր չեն այս շաբաթը։ Կամ ինչ որ մի բան կարող են ձեզանից թաքցնել, կամ նաև միգուցե ձեր երկրորդ կեսին են ինչ որ բան առաջարկում, որը եւս նստում եք ընտանիքով եւ քննարկում եք, կարող է ինչ որ խաբեություն կա եւ այլն, իրոք կարող է լինել խաբեություն եւ պետք է լավ ուսումնասիրել այդ ամեն ինչը։ Աշխատանքի հետ կապված հնարավորություն են ձեռվում ձեզ կամ տեսնելու, խոսելու ձեր տնօրենի հետ, որը ձեզ համար շատ կարևոր էր եւ կարող է փոփոխություն եք ուզում աշխատանքում, աշխատավարձում, ինչ որ պահեր են։ Հնարավորություն կունենաք նոր բիզնես բացելու եւ շատ հանգիստ, շատ ավելի թեթև, միգուցե նաեւ խանութ բացեք, ամեն ինչը այդպես հնարավոր կլինի։ Կամ փաստաթղթեր են դա արագ-արագ ձևակերպում եք եւ բացում։ Այստեղ նաև ուշադիր եղեք, ոմանք նաև կարող է ցանկանան բաժանվել։ Եվ եթե ուզում են ձեզ հետ ամուսնանալ, այստեղ եւս այնպես մի քիչ արագ ամեն ինչ արագ է տեղի ունենում, ապա եւս ինչ որ մի բան կախման մեջ կա այդտեղ։ Հատկապես եթե զաքսավորում է։ Եվ հնարավորություն կլինի աշխատանքի ընդունվելու, ովքեր որ աշխատանք չունեն, կարող են նաև կանչել այնտեղ ժամանակավոր աշխատեք, հետո տեսնեք, ոնց այդ հնարավորություն ձեզ կտան, ձեզ ցույց տալու, այնտեղ կարող եք ցույց տալ ձեզ, որպեսզի աշխատանք ունենաք։ Իսկ ֆինանսներում այստեղ խաղ է սա, կամ մեկ ակնթարթ գումար է գալու, կամ մեկ ակնթարթ գումարը կորցնելու եք։ Նաև դա խաղ է, որ լուրջ չեք վերաբերվում, անդադ մտածում եք դա հեսա մեկ այլ է գալու գումար, դե միևնույնն է ամուսինս օրինակ աշխատում է, այլի գումարը տալիս, միևնույնն է գումարը կա եւ գումարը լուրջ չեք վերաբերվում, աչուձախ այսպես, ինչ տեսնում է աչքը առնում եք։ Եվ ինչ որ մեկ ակնթարթ մի բան է լինելու։ Հա կամ իրոք գալու է, կամ գնալու է։ Դա համար պետք է ուշադիր լինել, եթե հատկապես մարդիկ կան, ովքեր սիրում են խաղալ, այստեղ երկուսից մեկը։ Եվ առողջության հետ կապված կայունություն է սա նշանակում, եթե խնդիրներ կային, ապա ամեն ինչը կարգավորվում է ձեզ մոտ։ Ուսման հետ կապված կարող է ձեզ մոտ գալիս է մի աղջիկ, ում հետ իրար հետ շատ լավ եք լինում, շփվում եք իրար հետ, միգուցե ձեր դասախոսն է, ում կարող եք տեսնել այս շաբաթվա ընթացքում, կամ դասախոսը փոխվի, մեկ այլ դասախոս գա աղջիկ լինի, այս մեկ շաբաթը փոխարինի իրեն։ Այդ աղջիկ կարող է սովորում եք ինչ որ կարող դաշնամուր եմ, ինչ որ մի բան, հա ձեր ուսուցչուհուն է ցույց տալիս, որ իր դասերի եք գնում, կամ բարի եք գնում, հա ուսումը դա ամեն ինչն է։
Եվ կարող է իրեն եք հանդիպում կամ դա է ցույց տալիս, որ այս շաբաթ ինչ որ մեկը ձեզ կարող է ուսման հետ կապված օգնել նաև։ Կամ միասին սկսեք դասեր տալ ինչ որ մարդկանց։ Երեխաների հետ կապված, ովքեր որ մեծ երեխաներ ունեն, ապա հնարավոր է նաև աշխատանք գտնեն, պաշտոնի բարձրացում։ Նաև սա հիվանդանոցն է, կարող է ծննդաբերում են, ձեր կինը, դուք երեխա եք ունենում հենց այդ օրը։ Այս այդ օրը չեմ կարող ասել, 3-ից 9-ը։ Նաև դա ուսման կենտրոնն է, որ կարող եք երեխայի հետ որոշել, որ գնա ինքը սովորի ինչ-որ թեթև մասնագիտություն նաև, որ ձեռի հետ կարող է տանել անել, օրինակ տորթեր եւ այլն, որ կարողանա օրինակ դպրոցից կամ ուսումից հետո, ինստիտուտից հետո նորից անել կամ աշխատանքից հետո գալ եւս ինչ-որ բզբզալ կողքից էլի եկամուտը։ Բայց նաև իր մոտ, ինչ որ մի բան է փոխվելու ձեր երեխաների, հատկապես ովքեր որ մեծ երեխաներ ունեն, իրենց մոտ հստակ որևիցե մի կարևոր մի բան է փոխություն է լինելու։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին նոյեմբերի 3-ից 9-ը։ Ընդհանուր ֆոնը, սա առաջ խաղացում է, պաշտոն, կարիերա, նաև հասունություն է, ուրիշ ձև կնայեք արդեն յուրաքանչյուր բանին, ձեր կյանքի փոփոխություններին, իմաստուն կլինեք ավելի, յուրաքանչյուր որոշում կայացնելուց, եւ կզգաք, որ արդեն մեծացել եք, արդեն ամեն ինչին ուրիշ ձև եք նայում, յուրաքանչյուր հարցը, ինչ որ ուրիշ ձև եք քննարկում, ուրիշ ձև եք որոշում, նաև սա շրջապատն է, գուցե այս շաբաթ փոխում եք ձեր շրջապատը կամ գտնում եք ինչ որ միտեղ, մեկ այլ ինչ որ գործողություններ եք անում։ Ինչ որ մի կարող երիտասարդական մի տեղ է կամ մեծերի համար մի տեղ, օրինակ գնում եք նստում եք բոլորով սկսում գործել այս մեկ շաբաթը, չգիտեմ, ժամանակին զինվորների համար տաք գուլպաներ էին գործում, չգիտեմ հիմա գործում են թե ոչ, թե արդեն դա էլ մեռավ։ Անձնական կյանքը լավ չի։ Ահա, ուրեմն անձնական կյանքում այստեղ փակուղի կա։ Կամ զույգերի միջև է փակուղի, կամ ոնց որ միայնակության փակուղի է այս պահին։ Այս շաբաթ, եթե ուզում եք ինչ-որ մեկին մոտենալ, ինչ-որ մեկի հետ խոսել, ծանոթանալ, մի քիչ դժվարություններ կլինեն։ Մի քիչ չէ, բավականին դժվարություններ կլինեն իրեն տեսնելու, խոսելու, շփվելու համար։ Ընտանիքում եւս ինչ-որ խնդիրներ կան այստեղ, բախվում եք անընդհատ նույն խնդրին, կարող է դա ընտանիքին է վերաբերվում, ոչ թե հարաբերություններին։ Չեք կարողանում ինչ-որ մի հարցին լուծում տալ։ Գուցե նաև այստեղ շրջապատի հետ է կապված, շրջապատի խնդիրն է, կարող է մարդ ընտանիքի անդամներից մեկը անդադ իր շրջապատում է, ամուսիններից մեկ օրինակ, եւ տանը ավելի քիչ է լինում, ավելի ոնց որ դրսի մարդ լինի, տունը չեք հասկանում, ամուսին ունեք, թե կին ունեք օրինակ։ Ամենայն դեպս եւս էլի, խնդիրներ կան, բախվում եք խնդիրների, որոնք որ պետք է կարողանաք հաղթահարել, լուծել այս շաբաթ։ Աշխատանքի հետ կապված կամ տնօրենն է, ձեր կարող գնում եք հարցազրույցի, կարող է խոսում եք ձեր տնօրենի հետ ինչ-որ մի հարցի վերաբերյալ գումարի բարձրացման, աշխատավարձի բարձրացման, որտեղ ունեք այստեղ աշխատավարձի բարձրացում ունեք։ Կարող այդ թեմաներով եք խոսում ձեր տնօրենի հետ կամ ինչ-որ մի տղամարդ է, որ օգնում է ձեզ ընդունվել աշխատանքի կամ միասին ոչ թե գործարք եք կնքում, ինչ-որ գործունեություն եք անում։ Ապրանք եք օրինակ վերցնում իրենից, նման գործարք եք կնքում։ Նաև ինչ-որ մեկն ում հետ կարող եք աշխատել կամ պատվեր է ձեզ անում, եւ ձեզ ինչ-որ բան եք գնում այս շաբաթ եւ այս շաբաթվա ընթացքում անդադ միգուցե իրար հետ եք, փաստաթուղթ եք ձևակերպում, սա, նա, տանում եք ապրանքը այստեղ եւ այլն, ինչ-որ պահեր են, որ միգուցե իրար հետ շատ լինեք։ Ֆինանսական առումով այստեղ բարձրացում է, ձեր ֆինանսական վիճակի լավացում է այստեղ տեղի ունենալու,
Եթե խնդիրներ կային, եթե նեղվում եք գումարից, ապա այս շաբաթը հաստատ չեք նեղվի։ Եվ գումար նաև ծախսել ուսման հետ կապված, գումար ծախսել հիվանդանոցի հետ, ինչ որ ծախսերը հոգալու համար, նաև դեսը ինչ որ փոփոխություն է ձեզ մոտ եւ կողմից գումար է գալիս, գնում եք բանկ վարկ վերցնելու համար։ Կամ դատական կարող գործընթաց է, կամ դուք եք վճարելու, կամ ձեզ են վճարելու։ Եվ առողջությունը այստեղ խաղ է կանում առողջության հետ, ուշադրություն չեք դարձնում ձեր առողջությանը, հա, այս քարտն ասում է, որ ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, այնպես չի որ բա այնտեղ պետք չի դնել ձեր առողջությանը, հա, անպայման, որտեղ մեկ ակնթարթ կարող եք նաև վատանալ կամ դες վատ զգալ եւ դա համար մինչեւ այդ պետք է արդեն մտածեք ձեր առողջության մասին եւ հետեւեք։ Ուսման հետ կապված ոմանք ընտրության առջև են, չգիտեն ինչ անել, ինչ սովորել, արդյոք մնալ այդ մասնագիտական այդ մասնագիտությանը, շարունակել սովորել այդ մասնագիտությունը, թե դուրս գալ, գուցե ընտրել էիք, բայց ձեզ դուր չի գալիս։ Նաև կարող արդեն ավարտել եք, երկրորդ կրթություն եք ուզում եւ այդ կրթությունը եւս, ինչ որ մտածում եք, ինչ անեք, դիմեք արդյոք թե ոչ։ Կամ կարող է ուսման հետ եւս աշխատեմ, թե ոչ, հա նմանատիպ որոշ պահեր կարող են լինել։ Մեծ ընտրության առջև եք ուսման հետ կապված։ Իսկ երեխաների մոտ, ովքեր որ երեխաները մեծ են, իրենք ընտանիք կկազմեն կամ կիմանաք, որ ուզում են ընտանիք կազմել, նաև իրանց մոտ ինչ որ փոփոխություն կարող է լինել, ինչ որ կարող է տեսքը փոփոխեն, հա մազերը մեկ է տեսնեք լավ կարճ կտրել են կամ որոշեն ինչ որ օպերացիա անել իրենց վրա, առողջության հետ կապված պետք է իրենց հետևեք։ Նաև դեսա երեխայի ծննդաբերությունը, հղիությունը, կարող իմանում եք, որ հղի են ձեր երեխաները, թոռ եք ունենալու։ Եվ դուք ինքներդ կարող եք հղի լինել եւ ծննդաբերել նաև այս շաբաթվա ընթացքում։ Ընտանիքն է սա, իրենց կամ կմիավորվեն, եթե խնդիր կար, կարող միավորվում են իրար երեխային, հա, ոնց որ կարող երեխայի համար կամ ընտանիքը բաժանվել էր նորից միավորվում են, այդպես նաև կարող է լինել։ Բայց ձեր ընտանիքում հենց հստակ խնդիրներ կան, հա, պետք է այդ խնդիրները վերացնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին նոյեմբերի 3-ից 9-ը։ Ընդհանուր ֆոնը, տեսնենք ինչին պետք է ուշադրություն դարձնել, սա շատ շփում է, շփում, գուցե նաև բամբասանք, խոսակցություններ, տարբեր մարդկանց հետ կարող շատ շփվել, նաև անհանգստություն է սա, ինչ որ չափով։ Անձնական կյանքը անձնականի համար եմ գուցե։ Ահա, ուրեմն այստեղ անձնական կյանքում է անհանգստությունը, կարող են դրա հետ է կապված խոսել, անընդհատ խոսելը, միգուցե նաև բամբասանք է սա, դեր անձնական կյանքի հետ կապված խոսում են, քննարկում են, նեղվում եք, նաև այստեղ ինչ-որ մեկն է ուզում քիթը մտցնել ձեր անձնական կյանքի մեջ, անձնական հարաբերությունների մեջ։ Դա կարող է լինել երրորդ անձնավորություն կամ հարևանությունը, կամ ինչ-որ մեկը, որ այդպես շատ է սիրում քիթը մտցնել ուրիշի մեջ։ Եվ դրա համար անհանգստանում եք նաև այստեղ բամբասանքն էլ, հա, կարող է լինել ինչ-որ մեկի հետ են ձեզ տեսել վերջ, հա, այդ թեման սկսվում է բարձրաձայնվել։ Դա պետք է ուշադիր լինեք, որպեսզի ինչ-որ մարդկանց թույլ չտաք խորամանկորեն մտնեն ձեր կյանք։ Դա եթե միայնակ եք, հնարավոր է այստեղ ինչ-որ մեկը փորձի խորամանկորեն մտնել ձեր կյանք, հարաբերություններ ստեղծել, կամ եթե դուք եք ուզում ինչ-որ մեկի հետ հարաբերություններ ստեղծել, եւս էլի ինչ-որ չափով պետք է խորամանկ լինեք։ Եվ աշխատանքի հետ կապված ինչ-որ մի տղայի հետ կարող եք սկսել աշխատել,
կամ ձեր տնօրենին է ցույց տալիս, տնօրենի հետ պետք է խոսեք կամ գնաք հարցազրույցի, ինչ-որ մի տղայի պատվեր կարող եք անել, տղայի հետ մշտապես այս մեկ շաբաթը կամ պետք է սովորեցնեք իրեն, կամ պետք է աշխատեք իր հետ։ Նաև կարող է տնօրենն է փոխվում, մենեջերն է փոխվում, տղա է գալիս, սա նաև կարող է նոր սեր է այնտեղ աշխատանքի վայրում։ Բայց ֆինանսները պետք է ուշադիր լինեք, որովհետև ֆինանսները այստեղ բախումներ կան, դա նշանակում է, որ կամ ուզում եք ներդրում անեք, կամ ուզում եք վերցնել բանկից գումար, այստեղ անհնարին է այս քարտով։ Նաև դուք կարող է, եթե ինչ-որ գումար եք ներդրել, ապա այս շաբաթ եթե ուզում եք հանել, եթե ուզում եք ինչ-որ եկամուտներ ստանալ, այդքան էլ անհնարին կլինի։ Դա համար այս շաբաթ գոնե ներդրումներ մի արեք, որովհետև անհնարին կլինի այդ գումարները հետո հանել։ Կամ գնակը կորի, կամ ինչ-որ բան է։ Սա նաև եթե աշխատավարձ ուշացնում են, որ գնում եք, որ աշխատավարձը տան, միևնույն է խնդիր է լինում։ Չեն տալիս կամ նման որից է պահել։ Եվ առողջության հետ կապված կամ պետք է ուշադրություն դարձնեք այստեղ արյան շրջանառությանը, կամ նաև սա հղիություն է, ծննդաբերություն է, կամ ինչ-որ ցիկլային մի բան է, կամ օրինակ ինչ-որ ժամանակ է, կամ ձմեռն է, որ ինչ-որ բան է ձեզ հետ կատարվում, յուրաքանչյուր ձմեռ, ինչ-որ խնդիրներ, նմանատիպ ոչ է մի բան է, որ գալիս է ցուրտը, ինչ-որ խնդիրներ է առաջանում, օրինակ այնտեղ ճակատի սուր ցավեր եւ այլն, որ պետք է ժամանակին խնամեք, ձեզ չեք խնամում, ամեն այս ցրտին, ամեն քամուն նորից էլի ոնց որ կրկնվում է։ Դա կարող է լինել, ինչ-որ պատճառ, որ պետք է հետևեք էլի ձեզ։ Ուսման հետ կապված բավական անհանգստանում եք, այնտեղ եթե սովորում եք նաև կարող եք բորբոքվել, չեմ գնում սովորելու, սա ինչա կամ ես ինչ, միգուցե այնտեղ ինստիտուտում կամ եթե դեռևս կարող ձեր երեխաներին է կարող վերաբերվում, ինչ-որ դպրոց է եւ այլն կարող այնտեղ եւս ինչ-որ խնդիրներ կան, մեկը մյուսին լավ չի հասկանում, դա երեխական ինչ-որ պահեր։ Նայած սա նաև կամ աշխատավարձի հետ է կապված, որ պետք է օրինակ վճարեք վարձը ուսման, որ գնա կարող դա համար եք անհանգստան, որտեղ բավականին շատ անհանգստություններ դուք ունեք այս շաբաթվա ընթացքում։ Սա ինչպես պետք է անեք, նա ինչպես եւ հետո հատկապես գումարի հետ է կապված։ Գուցե նաև չի լինում դեռևս վճարում կատարել ուսման հետ կապված եւ դրա համար էլ նեղվում եք, լարված վիճակի այստեղ։ Իսկ երեխաները, ովքեր որ ունեն, միգուցե երեխաների հետ ինչ-որ բան է քննարկում, միգուցե ձեր երեխաներն են ընտրության առջև կանգնած եւ իրենց պետք է օգնեք, ինչ անեն, ինչպես անեն, ինչից սկսեն։ Նաեւ Դե յուրաքանչյուր ընտրություն սա կարող է լինել, որովհետև ինչ-որ ուսում չի սա, հենց կոնկրետ ձեր երեխաներն են։ Միգուցե նաև հղի եք, որոշում եք պահել այդ երեխային, թե ոչ, տալի երեխային մանկապարտեզ, թե ոչ, երկրորդ ուսման տալ, թե ոչ, կկարողանաք արդյոք գումարը վճարել, թե ոչ, ինչ-որ պահեր են, որոնք որ երեխաների հետ կապված, այդպես ընտրության առջև եք։ Միգուցե նաև իրար հետ արդեն մեծ են եւ իրար հետ եք քննարկում, թեկուզ իր մազերի երանգի հետ կապված, իր հագուկապի հետ կապված, ինչ որ կողը պահել են, որ ընտրություն եք կատարելու։ Միգուցե նաեւ տղաների ընտրությունը է գալիս է ձեզ խորհուրդ է հարցնում կամ օրինակ միգուցե աղջիկների ընտրությունը էլի է գալիս ձեզանից որպես մայր կամ հայր խորհուրդ է հարցնում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին նոյեմբերի 3-ից 9։ Ընդհանուր ֆոնը օձ, կամ սա օձ մարդիկ են, ովքեր որ կարող են ձեզ շրջապատել այս շաբաթվա ընթացքում, կամ նաև իրենք կամ դուք եք, սա իմաստուն պետք է լինեք ինչ-որ հարցին լուծում տալու համար, դուք պետք է կարողանաք կարգավորել ձեզ մոտ ամեն ինչ,
Բայց դե նաև չի բացառվում այս օծերը լինեն ինչ որ տեղերում, տեսնենք։ Անձնական կյանքը Մեկ այստեղ հետաքրքիր անձնական եւ գիտեք որ այստեղ երկու քարտ է, հա, սա երկու քարտ ունի։ Երկուսը ինքը նույն նշանակություն ունեն։ Տանը խոսակցությունը ֆինանսների հետ է կապված։ Անմիջապես։ Անհանգստությունը ֆինանսական է։ Անհանգստությունը գումարն է։ Միգուցե օծեր են, պարտք են, ձեզ չեն տալիս։ Միգուցե դուք եք պարտք իրենք են այդպես խեղդում։ Ինչ որ պահեր են այստեղ գումարի հետ կապված։ Աշխատանք կա, չկա։ Ինչ որ բաներ են։ Հստակ խոսակցությունը դա է։ Միգուցե գումար եք ուզում ներդնեք, միգուցե տուն եք ուզում գնեք, միգուցե մեծ իր եք ուզում գնել։ Ինչ որ գումարային թեմա է այստեղ։ Երկուսը առանձնացնել չեմ կարող։ Որովհետև խոսակցությունը ֆինանսներ եւ վերջ։ Ինչ որ մարդիկ եկան, կարող բամբասում են ձեր ֆինանսական վիճակից, քողը շատ եք ծախսում։ Աշխատանքի հետ կապված ժամանակն է կամ աշխատանք փնտրելու, կամ աշխատանքը փոխելու, կամ ոչ է բիզնես սկսելու, կամ բիզնեսը փոխելու։ Ժամանակ հատկացրեք նաև աշխատելուն, աշխատանքին։ Գուցե շատ ժամանակ եք տրամադրում ձեր աշխատանքին, գումարներ աշխատելուն, դրա համար ընտանիքում խոսակցությունը դա է, որ միայն դա մասին ես մտածում, ընտանիքը ոնց որ չկա, հա, գումարը կա, հացկերանք, բա չկա հայր կամ չկա մայր։ Նաև ինչ որ ժամանակն է կամ դիմելու կա ձեր տնօրենին, ինչ որ բան կամ ժամանակն է այստեղ օծերի բերանը փակելու։ Մուտը շրջապատված եք օծերով անընդհատ, եւ ոնց որ թույլ ես տալիս 1-2 խոսել, որովհետեւ ասում ես դե ցույց չտամ աշխատանքի վայրում լրբությունս կող աշխատանքից հանեն կամ սա, բայց ոնց որ ժամանակն է եկել, օրինակ եթե օծեր կան, ապա իրենց բերանը փակելու համար։ Ինչ-որ մի բանի ժամանակն է, այնպես որ պետք է սկսեք։ Նաեւ սա կողը աշխատանք է, ինչ որ պատվեր է, որը ձեր ժամանակ է տրված եւ այդ ժամանակի մեջ պետք է տեղավորվեք եւ տանը խոսակցությունը ֆինանսական եւ հենց դա է որ օրինակ ինչ որ մի գործը մի քիչ երկար է տևում բնականաբար գումարն էլ հետո ուշ են տալու չէ՞ դե նույն րոպեին չեն տալու դրա համար հա ինչքան երկար գործ այնքան գումարը ավելի ուշ է լինում դրա համար այստեղ ֆինանսական նաեւ խոսակցություններ կան միգուցե գումարը չեք վերցրել գործ եք անում դրա համար է խոսակցություն միգուցե նաեւ աշխատում եք, բայց աշխատավարձն է քիչ եւ դրա համար է խոսակցություն։ Եվ ժամանակն է ոնց որ կամ երկրորդ եկամտի աղբյուր գտնելու կամ մտածելու աշխատանքը փոխելու մասին։ Առողջության հետ կապված ոչ մի այստեղ խնդիրներ գոյություն չունեն, չկա ինչ որ խնդիր, որ ասեմ։ Դե եթե ճանապարհ եք գնում, ուղղակի ուշադիր գնացեք։ Ուսման հետ կապված այ խնդիրներ կան։ Միգուցե գումարը չկա հենց։ Միգուցե գումարից եք խեղճանում կամ չի լինում սովորել այս շաբաթը ոնց որ անընդհատ կարող ինչ-որ բաներ չհիշեք ինչ-որ բաներ չկարողանաք ընկալել անընդհատ ինչ-որ խնդիրներ միգուցե անընդհատ եթե ավտոբուսով եք գնում ուշանում եք այնտեղ նորից էլի խոսակցություններ ձեր դեկանի կամ չգիտեմ այնտեղ Ձեր ուր որ սովորում եք, հա, ինչ-որ նման խոսակցություններ, թե ինչու ես ուշանում Իսկ երեխաների հետ կապված երեխաները կարող են մտնել աշխատանքի, երեխաները կարող են միգուցե բժշկական օգնության կարիք ունեն եւ գումար է հարկավոր պետք է վճարեք, կարող հիվանդանոցում են, կարող է նաեւ ինչ-որ բուժօգնություն է պետք իրանց, նաեւ սա կարիերայի է, ովքեր որ մեծ երեխաներ ունեն, ապա իրենց մոտ կարիերայի փոփոխություն կլինի, կարգավիճակի փոփոխություն, հենց պետք է սովորեն, ուսմանը պետք է ուշադրություն դարձնեն եւ հենց կարող դա է ֆինանսական խնդիրներ են։ Չգիտեմ ինչու, հա, այստեղ շատ է խոսակցությունը եւ շատ է անհանգստությունը ֆինանսների հետ կապված։ Չգիտեմ ում մոտ ինչպես սա կլինի, բայց
շատ է խոսակցությունը, ինչ որ կարող է պարտքեմ, չգիտեմ, ինչ որ բաներ են, որ անընդհատ տան մեջ խոսում ենք։ Եվ դա հենց ուսմանն է վերաբերվում ոմանց համար, եւ ոմանց երեխաների համար նույնպես։ Հենց ձեր ուսման, եթե դուք այդ տարիքում եք, կարող ձեր ընտանիքում է այդ խնդիրը, ձեր ծնողները, եւ ովքեր որ արդեն ծնող են, սա ձեր երեխաները պետք է գնան եւ սովորեն։ Բայց իրանք է կարող են ընդունվել աշխատանքի կամ իրենց մոտ ոչ թե փոփոխություն լինի, պաշտոնի բարձրացում եւ դե կարող իրանք որոշեն գնան իրենց անունով օրինակ վարկ վերցնեք, ինչ որ բանկ կամ նմանատիպ կամ իրենց մոտ ոչ թե դատական process-ներ կան, այդ հարցերով պետք է զբաղվեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին նոյեմբերի 3-ից 9։ Ընդհանուր ֆոնը այդքան էլ լավը չէ, կամ ուփորկա եք անելու, մաքրություն եք անելու ընդհանուր ամբողջ շաբաթ, կամ վիճելու տրամադրություն ունեք, այդպես, բայևոյ։ Նայեք ընտանիքն է սա թռավ։ Ընտանիքի անդամների հետ տեսնում բոքսում եք շաբաթ։ Ինչ որ կռվի տրամադրություն ունեք, պետք է կարողանաք զսպել ձեզ։ Կամ ուղղակի գործ կանեք։ Տանը մաքրություն կանեք, այստեղ կարող տեղափոխվում եք մեկ այլ տուն, մեկ շաբաթվա կեսը այն տունն եք մաքրում, որ տեղափոխվեք, շաբաթվա կեսը այս տունն եք մաքրում, որ դուս եք գալու։ Կարող է ինչ-որ նման պահեր են։ Անձնական կյանքը կշարքների։ Այստեղ, ուրեմն, անձնական հարաբերություններում տեսնում ենք տղա, միգուցե նաև սա միայնակ աղջիկների համար, դե ինչու՞ չէ տղաների համար նույնպես, շատ լավ է, նոր ծանոթություն է սա։ Նաև ձեր տղան կարող է վերադառնալ տուն, ձեր ամուսինը կարող է վերադառնալ տուն, ձեր եղբայրն է, մեկ շաբաթ գալիս է ձեր տանն է մնում։ Նաև սա կարող է ովքեր որ տղա են կարող ծանոթանում են ինչ-որ մի տղայի հետ եւ ընտանիքներով եք իրար հետ շփվում կամ ինչ-որ մեկն է ում վաղուց չեք տեսել գալիս է ձեր տուն։ Դե նաև անձնական հարաբերություններն է սա, ցույց է տալիս նոր սեր, նոր հարաբերություններ, նոր ծանոթություն։ Աշխատանքի հետ կապված ինչ-որ բաներ ձեր կարիերան, բիզնեսը մի քիչ դանդաղ են աճում, բայց հստակ են։ Ոնց որ պետք չի անհանգստանալ, դուրս գալ, գնալ մեկ այլ տեղ, որտեղ ավելի արագ գնաք առաջ։ Մի քիչ դանդաղ է, ոչինչ, ոնց որ պետք է հասկանաք, որ արմատներ է խրում եւ ամեն ինչ նորմալ է։ Կարող ոմանք ընտանեկան ոչ գործունեություն սկսեն, ընտանեկան բիզնես, բոլորով սկսեք անել այդ գործը, այդ բիզնեսը։ Կամ շարունակեք ձեր ծնողների արածը, որ ձեր ծնողներն են արել, իրենց գործը շարունակեք։ Գումարի հետ կապված կարող է դուք գումար ուղարկեք դուրս կամ գումար ստանաք։ Ինչ որ մարդիկ կարող են ձեզ գումար ուղարկել։ Նաև գումարի հետ կապված ձեր ցանկությունները կարող են իրականանալ, օրինակ վարկ եք ուզում վերցնել, ինչ որ ապրանք եք ուզում վաճառել, որ այդ գումարը պետք է, կամ ուզում եք ինչ որ մի բանի վրա ներդնեիք, ի վերջո ներեք դնում եւ դա է ձեր ցանկությունը, օրինակ գնել մի հատ կոֆեի ապարատ եւ կոֆե սարքել, վաճառել, չգիտեմ, այնտեղ ինչ ասես կա։ Ինչ որ մի բան է, որ մարդը ներ է դնում դրա վրա, կամ մեծ գումար է եւ անհրաժեշտ է դա նաև գուցե վարկը ձևակերպում եք տալիս են, նաև ժառանգություն է սա կարող, ժառանգություն են տալիս։ Առողջության հետ կապված սա հղիություն է, ծննդաբերություն է, նաև մանկական կամ տրավմաներ են սրանք, որոնք որ կարող են նորից հայտ գալ, կամ մանկական հիվանդություն է, որը կարող եք կպնել, կամ երեխա ժամանակվանից ունեք այդ
խնդիրը, կարող է աշնանը, ձմռանը, կամ սրվում է, կամ զգում եք, որ էլի նորից կա այդ պահը։ Ուսման հետ կապված խոչընդոտներ են, այստեղ ես արդեն 7-րդ նշանն է, որ կարելի ասել ուսման հետ կապված խնդիրներ կան, մարդիկ չեն սիրում սովորել։ Ինչ-որ խնդիրներ են, գուցե ֆինանսական է, միգուցե այնտեղ չեք կարողանում սովորել, ինչ-որ պահեր են, խնդիրներ կա ուսման հետ կապված։ Ընդունվելու, սովորելու, շարունակելու, գուցե ուզում եք մասնագիտություն տեղափոխեք, հա մեկ այլ նույն ինստիտուտում մեկ այլ մասնագիտություն շարունակել սովորել, ինչ-որ խնդիրներ կան, խոչընդոտներ, ընդհանրապես ավելի շատ լինում է, որ այդ դասերը չեն հասկանում, որովհետև անկապ է, դա ծնողն է ցանկացել, որ երեխան սովորի։ Մկա ձեր ծնողներն են ցանկացել, որ դուք դա սովորեք, բայց դա ձեզ համար շատ դժվար է, հա, դուք չեք էլ սիրում եւ դա հաճ է, ընդհանուր գնալը։ Երեխաների հետ կապված սա անցյալ է, սա միգուցե ձեր երեխաների մոտ է գալիս է ինչ-որ անցյալից մեկը, օրինակ կարող ամուսնացած են եղել, հիմա իմանում եք, որ էլի նորից ամուսինը կամ կինը որոշել են նորից միանան, գան, նաև կարող է ինքը որոշի սկսել ինչ-որ մի բան, որ անում էր անցյալ կյանքում, նախկինում, դե ընդհանրապես մենք ինչ-որ անում ենք, ոնց որ մեր անցյալ կյանքում արած լինենք։ Մեկ-մեկ ես բաներ եմ անում, որ զարմանում եմ, ասում ես ոնց եմ սա արել, երբեք չեմ սովորել։ Իրոք, ես զարմանում եմ։ Դրանք հստակ մասնագիտություն են, որ պետք է գնաս սովորես։ Հենց թեկուզ կարել է։ Ես երևի իրար հետ հաշվարկած, երևի մեկ ամիս սովորած լինեմ, թե չլինեմ։ Նորմալ։ Մի խոսքով, հա, ինչ-որ բաներ են, որ կարող վերադառնան նորից անցյալի այն ինչ-որ գործեր անի։ Գուցե խոսեք իրար հետ, ասի կարող է գնամ էլի այն մասնագիտությունը սովորեմ, որ կիսատ թողեցի, կամ այն, չգիտեմ, նախկինում շփվում էի այս տղայի հետ կամ այս աղջիկա հետ, մենակ ոնց որ էլի նորից շփվում եմ հետը, նույն զգացմունքները առաջացել եւ այլն, հա, ինչ որ պահեր են։ Իրենց մոտ, հա, իրենց մոտ ինչ որ անցյալից ինչ որ պահեր կլինեն։ Եվ առողջությանը նույնպես, հա, իրենց հետևեք, որովհետև այստեղ, եթե նայում ենք երեխա եւ ձեզ մոտ, միգուցե նաև իրենց մոտ է, այստեղ երեխական ինչ-որ խնդիրներ են, որոնց բանի տեղ չդրեցիք, հիմա ցույց է տալիս։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին նոյեմբերի 3-ից մինչև 9։ Ընդհանուր ֆոնը աշխատանքն է, կարիերան է, կարգավիճակի բարձրացում, սա նաև ուսման կենտրոնն է, որ այս շաբաթ շատ կգնա, կարող ինչ-որ բան եք սովորում մեկ շաբաթով, գնում եք սովորելու, կամ մեկ շաբաթ միգուցե հիվանդանոցում եք, կամ խնամում եք այնտեղ ինչ-որ մեկին, կամ գնում եք անընդհատ բժշկի։ Կամ սա նաև կարող է այցելում եք Բերդ, ինչ-որ մեկին տեսնելու համար։ Անձնական կյանքը Նայեք, այստեղ ինչ-որ մի բան պետք է ուշադրություն դարձնեք աշխատանքին։ Անձնական կյանքը փորձություններով լի է։ Շատ փորձություններ կունենաք անձնական կյանքում, դժվարություններ կան, միգուցե ընտանիքի այդ ամբողջ բեռը ձեր ուսերին է, խնդիրները ձեր ուսերին են, պետք է տանեք, նա այդ ամեն ինչը։ Դուք եք կարող է ոնց որ եւ տան տղամարդը եւ տան կինը եւ ամեն ինչը ձեր վրա է, պետք է դուք անեք։ Ինչ որ դժվարություններ կան ընտանիքում կամ հարաբերություններում կամ տանը ընդհանուր, հա, ոնց որ ընդհանուր ինչ որ ֆոնը դժվարություններ են, չգիտեմ, ինչ որ բաներ կան, հա, ամեն մեկի տանը մի խնդիր կարող է լինել։ Սա նաև նոր ծանոթություն է, որը կարող է լինել ճակատագրական, դա նաև կարող է լինել կարմայով, հա, երկուսն էլ կարող են լինել նոր ծանոթություն է կամ ճակատագրական քայլ է։
Դե միգուցե ամուսնանում եք օրինակ եւ դա ճակատագրական քայլ է։ Աշխատանքում խնդիրներ կան, նայեք, այստեղ պետք է աշխատանքին ուշադրություն դարձնեք, դրամա ընկել, դրամա շատ չեմ ուզում խոսել ընդհանուր ֆոնից, որովհետեւ հետո ցույց է տալիս, ընդհանուր ֆոնը ինչի համար էր պետք դա։ Նայեք, աշխատանքն է սա, եւս, այնտեղ վերևում է եւս էլի աշխատանքն է, որ խոչընդոտներ կան միգուցե այլ հասնելու կարիերայի բարձրացմանը, աշխատանք գտնելուն, աշխատանքը փնտրելուն, ինչ որ բաներ կան, որ չեք կարողանում անել։ Գուցե բիզնեսն է, որ այս պահին դեռևս առաջ չի գնում։ Գումարից չեք նախվում, գումարը նորմալ է, բայց աշխատանքը կամ աշխատանքն է դժվար, կամ այնտեղ ներսում խոչընդոտներ կան, չեք կարողանում այդ խոչընդոտները կարող է ինչ որ բան են ձեզ հանձնարարել, որ մի քիչ դժվարանում եք դա անել։ Կամ որ տանը միգուցե այդ ամեն մի հոգսը ձերն է եւ աշխատանքը եւս այդքան էլ կարող է լավը չէ, բայց միևնույնն է անում եք հանուն գումարի, ունեք, այստեղ գումարը կա, գումարը կստանաք, միգուցե աշխատավարձի բարձրացում նաեւ լինի, միգուցե բիզնեսում էլի նորից, բայց ինչ որ խնդիրների միջոցով եք այդ ամենը ստանում։ Հեշտ չի ոնց որ այս շաբաթը։ Առողջության հետ կապված եւս բացարձակապես այստեղ խնդիրներ գոյություն չունեն, եթե վատ եք զգում, ապա կապա քինվեք։ Ուսման հետ կապված մանրուքներ են, պետք է կամ սովորեք, շատ սովորեք, կամ այդ ուսման հետ կապված, եթե ինչ-որ մի բան չեք հասկանում, ապա պետք է եւ մանրուքները ուսումնասիրել եւ դրանից կհասկանաք ընդհանուր թեման, թե ինչ իմաստ եք դուք այնտեղ սովորում։ Մենակ ինչպես որ մենք սովորում էինք իրավաբանություն, իրավական տեսությունը, որը որ չգիտես դա ինչ է, շատ մարդիկ կախվում էին այդ տեսությունից սովորելու, որովհետև անհասկանալի էր բավականին։ Այն միգուցե նաև պետք է դամար խորանալ մանրուքների մեջ։ Եվ սա կարող է որոշում է գնալ սովորել ինչ-որ մանր-մուներ բաներ այնտեղ, գործել, ուլունքների հետ աշխատել, օրինակ ուլունքներով սումկաներ պատրաստել, միգուցե կարող չեք գնում հատուկ ինչ-որ միտեղ, այլ YouTube-ից եք սովորում կամ ինչ-որ միտեղից, այդպես սովորում եք եւ անեք։ Մանր-մուներ գործեր են դրանք, միգուցե ծաղիկներ այնտեղ ստանալ, ստեղծել, ինչ-որ բրոշներ, ինչ-որ պահեր են, որը սովորելու եք ավելի շատ, քան աշխատեք։ Ավելի կարող սովորեն դեռ ինչ-որ բաներ գնեք, սովորեք, բայց դա դեռ չեք կարող վաճառել, որտեղ այդտեղ խնդիրներ կան աշխատանքի հետ կապված։ Իսկ երեխաների հետ կապված սա աղջիկ է, դե ձեր երեխային է ցույց տալիս, ինչ-որ բան չկա։ Կամ աղջիկ երեխա եք ուզում ունենալ, միգուցե աղջիկ երեխա եք ունենում, ովքեր որ հղի են կարող է այս շաբաթ աղջիկ երեխա եք ունենում։ Ձեր աղջիկը կարող է ծանոթացնել իր ընկերուհու հետ, ձեր տղան կարող է իր սիրելիի հետ ծանոթացնել, նաև կարող է նոր մարդիկ են հանդիպում եւ գալիս են ձեր տուն, ծանոթանում եք այդ մարդկանց հետ, ովքեր որ շփվում են ձեր երեխաները։ Բայց սա հստակ ձեր երեխան է, որ իր մոտ կարող է ինչ-որ մի փոփոխություն է, սա եթե ընկնում է հստակ ֆիգուր, դա նշանակում է, որ յուրաքանչյուր ոլորտ դա կարող է լինել։ Յուրաքանչյուր։ Ձեր երեխան է, որոշում է ամուսնանալ, որոշում է սովորել, որոշում է սա, որոշում է նա։ Ինչ-որ պահեր են։ Միգուցե իրար հետ քննարկում եք։ Կամ ավելի շատ կլինեք ձեր երեխաների հետ։ Գուցե արձակուրդ եք վերցրել, դե համար աշխատանքը խոչընդոտներ են, արձակուրդ եք վերցրել։ Մի կողմից ինչ-որ բզբզում եք, սովորում եք, մյուս կողմից անընդհատ ձեր երեխաների կողքին եք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին նոյեմբերի 3-ից 9։ Ընդհանուր ֆոնը ճանապարհներ։ Գուցե ճանապարհներին եք լինում, շատ եք գնում այս այն կողմ, գուցե մեկ շաբաթ օրինակ ճանապարհ եք գնում։ Գնում եք մի քանի օր ինչ-որ մի երկիր, հետո մի քանի օր այդ երկրից գալիս եք, հետո օրինակ շատ եմ սիրում։ Նաև սա գործերն է, որ մղում եք առաջ։
ինչ-որ բաներ են, որոնք որ կանեք կմղեք առաջ, այն գործերը, որոնք որ մնացել են։ Նա կողմ մեքենա եք գնում այս շաբաթ, ձեզ համար մեքենա, մոտո, նավ, ինչու՞ չէ։ Անձնական կյանքը, հեսա կասեն նավ, հեսա կգնենք, բայց չէ մի այդքան թանկարժեք։ Ոչինչ մի բացառեք այս կյանքում։ Ոչինչ պետք չի բացառել։ Եթե դուք ասում եք նավ, հա չեմ կարող գնալ, այ դա իմ համար չի, ուրեմն դա իրոք ձեզ համար չի։ Բայց եթե ասում եմ նավ կարող եք գնել, մտածում եք, հա, արժի։ Իսկ կհասնեմ դրան, որ նավ կունենամ, դա արդեն ուրիշ հարց է։ Այստեղ անձնական հարաբերությունում նոր երիտասարդ է մտնում ձեր կյանք, ովքեր որ աղջիկ են, տղաների համար նույնպես, հա, սա ցույց է տալիս, դե տղա է, երկուսն էլ նայում են բնականաբար, դա ձեզ մոտ էլ է անձնական կյանք, բայց դե այստեղ արդեն դե աղջիկը չկա, աղջիկ պետք է գտնենք։ Ամենայն դեպս եւս, հա, երկու սեռի ներկայացուցիչների համար սա նոր ծանոթություն է։ Նաև դա ձեր տղան է վերադառնում տուն, ձեր ամուսինը, ձեր եղբայրը գալիս է ձեր տուն, կամ ձեր տղան օրինակ մեկ շաբաթ պետք է կամ դուք եք գնում ձեր տղայի տուն մնալու, ձեր հարսին ինչ-որ բաներ սովորացնելու։ Նաև դե ինչ-որ մեկն է ում հետ կարող է ծանոթանաք, բերեք տուն, կամ ծանոթանաք օրինակ ձեր աղջկա սիրելիի հետ այս շաբաթ։ Ինչ-որ կողը հարևան է, և ոնց որ անընդհատ մուտք ու ելքը շատ է լինում այս շաբաթ, կարող նոր հարևան է և հավեսով անձնավորություն է անընդհատ մտնում դուրս է գալիս ձեր տուն։ Աշխատանքի հետ կապված կայուն է, սա կայունություն է նշանակում, դա ոնց որ մարդը ֆիքսված է այդտեղ աշխատում է, եթե աշխատում եք ինչ-որ միտեղ և ժամանակավոր եք ձեզ թվում, ոնց որ սա կարող է նաև արդեն օրինական, նորմալ աշխատող համարվեք և երկար արդեն աշխատեք այդ վայրում, հա, կայունանում է ձեր բիզնեսը, կայունանում է ձեր աշխատանքը, մարդը արդեն վստահ է, որ աշխատանք ունի, մարդը վստահ է, որ բիզնեսը առաջ է գնում, ամեն ինչ նորմալ է, ոչ մի խնդիր այստեղ չկա։ Կարող է նաև ներսում, իրար էիք բզկտում և հիմա արդեն ամեն ինչ նորմալ է, այլ արդեն այդ իրար ուտելը չկա կոլեկտիվում։ Դա ամենայն դեպս մեկ շաբաթ։ Ֆինանսական առումով եւս հաջողություն, այստեղ կարող գումար գան նաև ձեզ շաբաթվա ընթացքում, կարող եք նաև դուք ուղարկել գումար, որը միտեղ, ամենայն դեպս գումարի հետ կապված բացարձակապես խնդիր չկա, կարող ժառանգություն եք ստանում, վարկ եք ձևակերպում, մի խոսքով անտիր է։ Իսկ առողջությանը այստեղ արդեն սիրտն է, հա, սիրտին պետք է ուշադրություն դարձնել, սիրտի բոլոր ամեն ինչը իր հետ կապված։ Նաև սիրահարվել է, կարող սիրահարվում եք, սիրտը սկսում է ցավել։ Նաև դե սիրտն է, պետք է ամեն ինչը սրտի հետ կապված ուշադրություն դարձնեք, յուրաքանչյուր բան։ Սրտի արյան ճնշումը, հա, եւ այլն ինչ որ կա։ Այստեղ ուսման հետ կապված, սա կարող է ուսումը այնպեսի բան սովորեք, որը հետագայում ավելի հասարակական է, ոնց որ հասարակությանն է պետք գալու, ոնց որ օրինակ մատնահարդարումը եւ այլն, ավելի շատ սկսելու եք հետո հասարակության հետ աշխատել։ Նաև ուսման կենտրոնում ինչ-որ մի առիթ է շաբաթ, որ կարող եք անել, կամ ինչ-որ մի բան եք կազմակերպել, այնտեղ ռեկտորը, չգիտեմ, ով դեկանը, ինչ-որ բան են կազմակերպել, կամ ձեր կուրսով եք կազմակերպել ինչ-որ մի բան։ Ամենայն դեպս ուրախություն է, քեֆ է, որը կանեք, միգուցե նաև սա քննություններ, եթե ունեք այս պահին, ինչ-որ պահեր են դե մեծ քննություններ չեն, բայց այն ինչ-որ սեմինար եւ այլն դա լավ կարող եք հանձնել յուրաքանչյուր բան, հա, այստեղ կարող է նշում եք նաեւ կամ ավարտում եք ինչ-որ մի ուսման հետ կապված բան, դա պարտադիր չի, սա ինստիտուտ լինի, որ նշում եք տանը կամ նոր եք ընդունվել, պետք է սովորեք։ Կամ դուք եք դասավանդում, գիտեք, դուք կարող եք սկսել դասավանդել նաև ինչ-որ մարդկանց։
Իսկ երեխաների հետ կապված կզգաք, որ ձեր երեխաները մի տեսակ փոխվել են, մի տեսակ իմաստուն են դարձել, այն հարցին, որ իրանք առաջ թեթև էին նայում, հիմա ուրիշ ձև են նայում, ուրիշ ձև են վերաբերվում դրան, ուրիշ մտածելակերպ ունեն, նաև իրենց շրջապատում, կարող են լինել օձեր, որոնք կարող են գալ ձեզ պատմել, որ այս մարդը սենց ասեց, այս մարդը սենց արեց, օրինակ ինստիտուտում կամ աշխատանքի վայրում, ինչ որ ձևով կպնում են իրան, վատ են վերաբերվում, կամ այդպես թարախ են, կամ նախանձություն են անում, ինչ որ պահեր կարող են նաև գալ ձեզ պատմել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին նոյեմբերի 3-ից 9։ Ընդհանուր ֆոնը հաջողություն է սա։ Հաջողություն, նոր դռներ կարող են բացվել եւ տեսնենք թե որ ոլորտում է սա, հա, միգուցե ոլորտներ կարող են լինել, որ իրանք այդքան էլ լավը չեն, հա, եւ ի վերջո հաջողություն է լինում։ Ոլորտներ կան, որ կարող եք դուք ինքներդ այդ դռները փակեք ի վերջո եւ վերջը տակ դրան։ Անձնական կյանքը ահա, բավականին լավ բաներ են ընկել։ Հարգելի այդ եղջյուրներ, ուրեմն անձնական հարաբերություններում ունեք այստեղ կամ նոր ծանոթություն է, ոգևորված ինչ-որ բաներ կանեք տանը, կամ հարաբերությունները այդպես կարող են լինել, որ ավելի այդպես դրամ է ինչ-որ նորմալ է, մարդ ավելի ոգևորված է, նաև ճանապարհ կարող եք գնալ ընտանիքով, նորություն կարող եք լսել ձեր երկրորդ կեսի մասին, օրինակ որ գալիս է, նաև եթե ծանոթացել եք ինտերնետով, հիմա կարող եք ծանոթանալ արդեն իրականում, նաև կարող եք գալ ուղղակի, գալ, որ ձեզ տեսնի։ Նաև ինչ-որ բան նորություն կլսեք, որ ընտանիքին է վերաբերվում, միգուցե ինչ-որ փաստաթուղթ եք ստանում, որը ևս էլի ընտանիքին է վերաբերվում, ինչ-որ բաներ են, որ ընտանեկան են, հա, բոլոր ընտանիքի անդամներին են դա վերաբերվում։ Դա միայնակների համար է սա ծանոթություն է։ Աշխատանքի հետ կապված շատ սիրով կաշխատեք այս շաբաթ, կոլեկտիվը մեկը մյուսի հանդեպ շատ սիրով կլինի, ձեր սիրելի աշխատանքով կզբաղվեք, ձեր սիրելի բիզնեսով կզբաղվեք եւ ձեզ հաջողություն կբերի, ձեր սիրտն էլ ուրախ կլինի։ Կոլեկտիվը դե եթե լավն է լինում, եթե աշխատում եք ինչ-որ միտեղ, ապա ամեն ինչը լավն է լինում, շաբաթն էլ այնպես է թռնում, որ չեք կարողանում հասկանալ ինչպես անցավ դա։ Եվ դե եթե կարող եք փնտրել, ինչ աշխատանք որ շատ եք սիրում, կարող եք փնտրել եւ այդ աշխատանքը կարող եք գտնել։ Գումարի հետ կապված սա կամ պայմանագիր է, որտեղ ստորագրում եք ներսում գումար կա, կամ ինչ-որ փաստաթուղթ եք վերցնում, գնում եք գումար եք ստանում, կամ գումար եք ստանում ձեզ փաստաթուղթ են տալիս, ինչ-որ փաստաթուղթ է, հա, որը մեջը գումար է գրված գալիս է, դա այդ խորհրդան պետք է ուշադիր լինել, ովքեր մեքենա են վարում, հա, որպեսզի շտրաֆներ չկա, չէ, դա է միայն ավելի շատ ծրարով գալիս։ Նամակ կարող եք ստանալ, որ այսքան պետք է վճարեք, այդ դա պետք է ուշադիր լինեք, որովհետև կարող է անիմաստ նամակ է։ Ինչ էլ որ լինի, միևնույն է վերջում հաջողություն կա։ Այ առողջությանը պետք է հետևեք։ Միգուցե շատ եք գորգռում, շատ եք ներս գցում, նեղվում եք եւ կարող է դա ինչ-որ ստրեսային վիճակ է կամ դեպրեսիվ վիճակ է ավելի շատ։ Ինչը գալիս է վեճից ավելի շատ կամ նմանատիպ տրամադրվածությունից կամ ինչ-որ մի բան ձեզ նյարդայնացնում է։ Ուսման հետ կապված այնտեղ կարող եք գնալ նոր տեղ սովորելու եւ այնտեղ անմիջապես ընկերներ ձեռք բերեք։
նոր մարդիկ, նոր համախոհներ իր այդ հավեսով գնաք սովորելու։ Նաև կարող է օգնի ձեզ կամ ինչ որ առաջարկի ձեր ընկերը, ձեր ընկերուհին, ինչ որ մասնագիտություն կամ իմանաք, որ ինքը գնում է ինչ որ մի բան սովորելու, մտածեք, ասեք, հա, բայց արժի, ես էլ գնամ սովորելու այդտեղ, ինչու՞ չէ, կամ երկու ընկերներով որոշում եք գնաք ընդունվեք հստակ ինչ որ միտեղ եւ սովորեք։ Ձեր երեխաների մոտ երեխաները ինչ որ մի բան են եթե ընտրել ու ուզում են ինչ որ ուղի գնալ, ապա այդ ուղին իրենց համար հիանալի է։ Հա, կարող են գնալ այդ ուղով, եթե ուզում էին գնալ։ Թույլ տվեք, թող գնան այդ ուղով, որ ուզում են իրենք գնալ։ Ճիշտ ուղի է իրենց համար։ Միգուցե ուզում են ամուսնանալ, ուզում են գնան օտար երկիր այնտեղ աշխատեն, միգուցե սովորեն եւ այլն։ Նա կամ ուզում են օրինակ միայնակ են 40 անց են եւ ուզում են երեխաներ ունենալ, ճիշտ են անում։ Հա, թող անեն։ Այդ ուղղությունը ինչը որ անում են, ճիշտ է դա իրենց համար։ Կամ դուք ինչ որ բան եք որոշել, եթե դեռ իրանք երեխա են, շատ փոքր են, ինչ որ բան եք որոշել, ապա եւս, հա, դա ճիշտ որոշում է ձեր երեխաների հետ կապված։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին նոյեմբերի 3-ից մինչև 9։ Ընդհանուր ֆոնը խոչընդոտներն են, տեսնենք որ ոլորտն է, այդ խոչընդոտները, որոնք որ դուք պետք է հաղթահարեք այս շաբաթվա ընթացքում։ Չգիտեմ ինչու է ձեզ համար ընկել այս քարտը, ինչ որ պահեր են, որոնք որ պետք է ոնց որ դժվարությամբ ինչ որ բանին հասնեք, դժվարությամբ ինչ որ բան անեք։ Տեսնենք անձնական կյանքը։ Յոնեք այստեղ 3 ոլորտ ունեք, որոնք որ հենց խոսում են այդ խոչընդոտների հետ կապված։ Նաև ուրեմն անձնական հարաբերություններում այստեղ նոր հնարավորություններ, նոր դռներ է բացվում։ Նաև դա կարող է լինել, հա, ինչ որ խոչընդոտից հետո որևիցե մի բան է բացվում ձեզ մոտ, խնդիրներ կար ու հիմա ինչ կարգավորվում է։ Ամենայն դեպս ամեն ինչ նորմալ է, ոմանք կարող է նոր տանդուր են բացում, ոմանք նաև նոր հարաբերությունների սկիզբ է սա, կամ հարաբերությունները ավարտում եք։ Բանալին ձեր ձեռքում է, դուք եք որոշում ինչ անել։ Միգուցե այդ հարաբերություններում դուք ձեզ ճնշված եք զգում։ Այ օրինակ 2 օր առաջ ֆուտբոլիստ կա, ով որ հարաբերություններին վերջ տվեց եւ իր արտահայտությունը նա էր, որ ի վերջո ես ոնց որ հանգստացա, կարող եմ հիմա հանգիստ խաղալ։ Եթե ձեր հարաբերությունները ինչ-որ մի բան է ճնշում, ապա դա չի կարող հարաբերություն, դուք պետք է շատ թեթև լինեք։ Ոնց որ ասում է, պետք է եթե նոր եք շփվում, պետք է իր մոտ ամենալավ տեսքը ունենա։ Իհարկե ոչ, դա արդեն ճնշում է ձեզ։ Դուք անընդհատ ճնշված եք, որ լավ տեսք ունենաք, որ հանկարծ ինչ-որ մի բան չասի, որ սա չասի, որ նա, հա, դա հարաբերություններ չեն։ Պետք է ընդունի այդպես, ինչպեսին որ կային, որ ասում է կրեմը անգամ լավ չլողոզած ձեր դեմքին, ինքը պետք է այդպես ընդունի ձեզ։ Ամենայն դեպս, հա, դրա համար են մարդիկ դռները փակում։ Այ աշխատանքի հետ կապված եւս այստեղ ուշադիր եղեք, սա կորուստ է կամ հեղինակության կորուստ է կամ աշխատանքի կորուստ է, խոչընդոտներ կան, միգուցե աշխատանքի ընդունվելու հետ կապված, կարող է մի քանիսին պետք է ընտրեին եւ այս շաբաթ զգում եք, որ ձեզ չեն ընտրել։ Բիզնեսը նույնպես այստեղ բացարձակապես ոչ մի տեսակի ներդրում մի արեք, ոչ ոքի մի վստահեք, ոչ մի գումար ոչ ոքի մի տվեք, որ սա լավ կլինի։ Անհնայն է, դա խաբեություն է, հետո խոչընդոտների եք բախվելու, այնպես որ աշխատանք եւ բիզնես այս շաբաթ պետք է շատ ուշադիր լինեք, եւ գումարը նույնպես։ Եթե չեք ուզում կորցնեք, ավելի պետք է հանգիստ լինեք այնտեղ,
անեք այն ինչ որ ասում են, չհակաճառեք եւ այլն, որպեսզի աշխատանքը չկորցնեք։ Նաեւ դեր հեղինակությունը կարող է ինքը մշտական աշխատանք է, բայց հեղինակությունը կարող է կորսել, արդեն ձեզ բանի տեղ չտնեն։ Ուղղակի այնտեղ դուք աշխատեք հանուն գումարի, ուրիշ ոչինչ։ Եվ այստեղ եւս գումար վերցնեն պարտքով ինչ որ մարդիկ, որ վերցնեն կարող է նաեւ չտանալ եւս։ Խափեն ձեզ։ Հետո անընդհատ ընկնելու եք իրենց հետևից։ Նույնն էլ ինչ որ մի բան պատվիրելուց, այս շաբաթ, ինչ եթե անծանոթ սայթ է, կայք է, երբեք չգիտեք, այնտեղ երբեք չեք պատվիրել, ապա պատվիրեք, եւ կարող եք ընկնել այդտեղ կրակը։ Դա համար ուշադիր եղեք։ Առողջության վերաբերյալ եւս, սա ինձ վերաբերվում է ընդհանուր խոչընդոտ, աշխատանք, ֆինանսներ, միգուցե շատ եք աշխատում, կամ մանր-մունր խնդիրներ կան դրանց վրա շատ եք ուրիշ ձև եք ընդունում, ներս եք գցում եւ այստեղ խնդիրներ կան։ Կամ ուզում եք օրինակ գնալ բժշկին տեսնել, անընդհատ բժիշկը տեղում չէ, սա նաեւ կարող ցավեր են։ Այդ ցավեր են օրինակ, եթե այստեղ տեսնում ենք մի քանի հատվածում կարող է լինել նաեւ ցավ, կարող է հոդացավեր են, մրսածության ցավեր են նաեւ։ Կամ հենց բժշկին չտեսնելու այդ հնարավորությունն է, որ չեք կարող անդադ խնդիր ունի, անդադ տեղ չունի, անդադ ժամանակ չունի։ Կամ այստեղ է ցավում, այնտեղ է ցավում, դե ասում եք դե ոչինչ։ Ուսման հետ կապված հենց այստեղ ընդունվում եք, դուք սովորում եք, ամեն ինչ նորմալ է այստեղ, երբ որ սովորում են, բացարձակապես ոչ մի տեսակի խնդիր չկա։ Ու սովորում եք։ Ոմանք կարող է գնում են ինստիտուտ, ոմանք սովորում են տունը նստած YouTube-ի միջոցով, ոմանք նայում են օրինակ ինձ, գործել են սովորում։ Ինչ որ պահեր են, որ կարող է սովորում եք այդպես YouTube-ով կամ ինչ որ մի տեղով։ Բայց սովորելու եք այս շաբաթ։ Գիտելիքներ եք ձեռք բերելու։ Միգուցե ինձ կարող է աշխատանքի հետ է կապված, որ ինչ որ բաներ էր պակասում եւ հիմա պետք է որ այդ խոչընդոտները չլինեն։ Երեխաների հետ կապված, երեխաները կարող են դες գումարներ ուղարկել, եթե մեծ են, կամ դուք երեխաներին գումար ուղարկեք, նաեւ կարող են աշխատել, կամ իրենց մոտ աշխատավարձը բարձրանա, գումար ծախսեք ձեր երեխաների հետ կապված, կամ հագուստի արդեն շուն է ձմեռը պետք է տաք հագնվեն, կարող է այդ հագուստները պետք է գնեք, կամ իրենք են ձեզ գումար տալիս, որ դուք գնեք ձեզ համար որևիցե մի ինչ որ իրեր, կամ ուսման վարձ եք վճարում, կամ ինչ որ պահեր են երեխաների հետ կապված։ Դե գումար է, կամ դուք եք, կամ ձեզ են, իրենք, ինչ որ վճարներ են, որոնք որ պետք է անեք։ Այսքանը ձեզ համար, դա իհարկե ովքեր երեխաներ չունեն, այս պահը պետք է ուղղակի բաց թողնեն, ես անում եմ սա մարդկանց համար, ովքեր երեխաներ ունեն։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում, չնայած շատ մարդիկ կան, որ իրենց եղբոր կամ քրոջ երեխաների վրա են գումար ծախսում։ Այսքանը ձեզ համար։ Գնայինք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին նոյեմբերի 3-ից մինչև 9, ընդհանուր ֆոնը։ Կտրել գցել։ Ամեն ինչը հանել ձեր կյանքից, կտրել գցել, սա պետք չի, նա պետք չի։ Տեսնենք ամենայն դեպս ինչ ոլորտ է, նայեք, այստեղ վիճաբանություն եւս թռավ։ Կարող եք ինչ որ մեկի հետ վիճել, հանել ձեր կյանքից դուրս շպրտել իրեն։ Դա վեճն է, դա նաև վիրահատությունն է, որ կարող եք անել սուր գործիքներով եւ այս շաբաթ եւս պետք է ուշադիր լինել այդ նման գործիքներով աշխատելուց եւ իհարկե մեքենա վարելուց անպայման պետք է ուշադիր լինել։ Անձնական կյանքը ձկների Ահա, այստեղ անձնական հարաբերություններում ինչ որոշում որ կայացրել եք, ինչ ուղի որ ուզում եք, դա ճիշտ ուղի է ձեզ համար, միգուցե ընտանիքով ինչ որ բան եք որոշել, որ պետք է անեք, միգուցե նաև դեր երեխաները կամ դեռ ընտանիք չունեք, ինչ որ մի բան եք որոշել անել,
չգիտեմ, գնամ արհեստական բեղմնավորում անեմ, գնամ դիմեմ, գնամ ամուսնության առաջարկ անեմ, գնամ սիրո խոստովանություն անեմ եւ այլն, հա, ինչ որ բաներ կան նաեւ միայնակների համար։ Կարող է ընտանիքով ինչ որ բան եք որոշում, որ սա անեք, նա անեք, հա, դա եւս ճիշտ որոշում է ձեզ համար, ճիշտ ուղի է։ Աշխատանքը սա սիրով կանաք, ձեր աշխատանքը այս շաբաթ կոլեկտիվի հետ սիրով կլինեք, հաճախորդների հետ սիրով կլինեք, նաև ձեր սիրելի գործերով կզբաղվեք, ձեր բիզնեսը այնպես լավ մարդը որ տրամադրված է, սիրով կանի։ Միգուցե նաև ինչ-որ հստակ բաներ եք փոխում ձեզ մոտ։ Նա կարող է նաև անձնականում է, ինչ-որ հստակ բան եք փոխում, միգուցե իրոք որոշում եք բաժանվել, դա էլ է ուղղություն։ Որոշում եք ինչ-որ մի բան ձեր կյանքից հանեք եւ նորը ապրեք։ Նույնն էլ աշխատանքում, բիզնեսում կարող է ինչ-որ բան եք ուզում հիմքից փոխել եւ որը ավելի լավ կլինի։ Նաեւ դա հոբին է, որ կարող եք դարձնել ձեզ համար բիզնես։ Գումարի հետ կապված կամ դուք եք գումար տալու այդ աղջկան կամ ինքն է գումար տալու ձեզ, հա, այստեղ ինչ-որ ոչ մի հարց ու պատասխան չկա, աղջիկ է, ինչ-որ բան է, գումարի հետ է կապված։ Գումար է ուզում, դուք եք ուզում, տնօրենն է աշխատավարձն է տալիս եւ այլն, հա, ինչ-որ բաներ են։ Վճարում եք այս աղջկան, ինքն է վճարում, միգուցե ձեր աշխատանքի դիմաց, ինչ-որ բաներ են։ Եվ հենց գումար կարող եք ծախսել առողջության վրա, դեղորայք գնեք կամ եւ այլն։ Կարող է դեմքին ինչ-որ բաներ եք անում, նկարում եք ինչ-որ բաներ եք անում եւ դա վրա եք գումար ծախսում, տատուի վրա եք գումար ծախսում։ Նաեւ սա ինչ-որ գումար է, որը կարող է գալ նաեւ, այդ ապահովագրություն եւ այլն։ Նման գումարներ այդտեղ կարող են գալ։ Ուսման հետ կապված լավ տրամադրված կլինեք, ովքեր սովորում են, կգնաք սովորելու, ուրախ կլինեք բարձր տրամադրությամբ, գուցե այնտեղ ինչ-որ մեկին եք սիրահարվել, ավելի հավեսով եք գնում այդ ինչ կարող չեք սիրում, ինչ եք սովորում, բայց սիրում եք այնտեղ ինչ-որ մեկին եւ ավելի հավեսով եք անում։ Ավելի հավեսով կսովորեք, եթե թեկուզ տանն եք սովորում, ինչ-որ մեկի մոտ, ինչ-որ մեկն է գալիս ձեզ սովորեցնում, ավելի հավես, ավելի ուրախ տրամադրություն կլինի այնտեղ, ավելի ամեն ինչ նորմալ, նաև ինչ-որ անակնկալներ կարող են լինել, հետաքրքիր պահեր կարող են լինել ուսման կենտրոնում եւ ձեր տրամադրությունը բարձրանա, ինչ-որ կարող է ինչ-որ պահեր են այնտեղ տեղի ունենում։ Եվ ձեր երեխան այնտեղ ընկել է աղջիկ, կամ աղջիկ երեխա կունենաք այս շաբաթ, կամ ձեր աղջիկա հետ կլինեք ավելի շատ, ձեր աղջիկը կարող գալ մեկ շաբաթ մնա ձեր տանը, կամ դուք գնաք իրենց տանը մնաք։ Ձեր աղջիկն է ցույց տալիս, հա, ավելի շատ, դե մեկ քարտի հնարավորություն ունենք, նաև կարող ձեր տղային էլ ցույց տալ։ Հա ձեր երեխան է այստեղ կարելի այդպես ասել ուղղակի, ոչ թե աղջիկը։ Կարիք կա իրենց օգնելու, կարիք կա նաև ձեզ օգնելու, որ գան ձեզ օգնեն։ Ինչ որ դա եթե ընկնում է, բոլոր ոլորտներն է ձեր երեխայի մոտ, որ կարող է փոփոխության ենթարկվել։ Յուրաքանչյուր բան։ Ուսումը, ամուսնությունը, դե շատ կարող եք լինել իրար հետ, քննարկել իրար հետ ինչ որ մի բան, կարող է իրար հետ ինչ-որ, հա, ձեր աշխատանքով եք զբաղվում, այդպես անընդհատ, ոնց որ իրար հետ լինեք։ Այսքանը, գուցե ինքն էլ արձակուրդ է եւ զբաղվում եք։ Մենայն դեպս վատ քարտերը միայն սա են, բայց սա կարող է նաեւ ցույց է տալիս, որ ինչ-որ մի բանի փոփոխություն է հստակ։ Հիմքից փոփոխություն է սա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։